Լեռնային Ղարաբաղի ասկերանի շրջանի Իվանյան համայնքն ընդամենը 13 տարվա պատմություն ունի, բայց բնակչության թիվը վաղուց արդեն հատել է 1000-ի սահմանը։ Համայնքը ձևավորվել է 2001 թվականի հունիսի 13-ին։ Սկզբնական շրջանում համայնքը ունի 400 բնակիչ, այնուհետև ամեն տարի ավելանելով այսօրվա վրա ունենք 1427 բնակիչ։ Իվանյանը նոր անունն է ադրբեջանական հանրահայտ Խոջալու ավանի, որտեղ բնակություն են հաստատել Սումգայիթի, Բաքվի, Կիրովաբադի ջարդերի պատճառով տեղահանված փախստականներ։ Այսօրվա դրությամբ համայնքում 1.5 տարեկանից մինչև 5 տարեկան 90 երեխա կա, 0-ից մինչև 6 տարեկան 153, շատ ծնողներ աշխատանքի չեն մտնում, աշխատանքի չեն գնում, հենց երեխաների պահելու պատճառով խնամող չկա, մանկապարտեզ անհրաժեշտությունը Այս անհրաժեշտությունը գիտակցելով Հայաստան համահայկական հիմնադրամը Տորոնտոյի հայության նվիրատվություններով կառուցում է մանկապարտեզ։ Շնարարությունն ընդանում է, պատրաստ են հիմքերը։ Նախադպրոցական կրթության խնդիրը լուծելու նպատակով 3 տարի առաջ Իվանյանի դպրոցում բացվել է նախակրթարան, ուր հաճախում են 5 տարին լրացած երեխաներ։ Հիմա սա երրորդ ուսումնական տարին է, երեխաները հաճախում են դպրոց, երեխաները ծանոթանում են լրիվ այբուբենին, ծանոթանում են թվերին, գիտեն հաշվել գումարը, ցանած, մեծ, փոքր, երկրաչափական պատկերներին են ուսումնասիրում երեխաները։ Դաստիարակչուհի Սուսաննա Դանիլյանի կարծիքով դպրոցում տեղավորված նախակրթարանը ժամանակավոր լուծում է։ Ինչպես ամեն համայնք, Իվանյանն էլ պետք է մանկապարտեզ ունենա։ Երեխաների համար դա մի փոքրիկ աշխարհ է, որոնք երեխաները պետք է ապրեն, ուրախանան։ Իվանյանում համայնքային կենտրոն էլ չկա։ Հայաստան համահայկական հիմնադրամը շուտով սկսելու է նոր համայնքային կենտրոնի շինարարությունը։